Շիրակի պետական համալսարանը այս տարի ևս նոր կյանք ճանապարհեց հարյուրավոր շրջանավարտների։ Հուլիսի 12-ից 13-ը բակալավրի կրթական ծրագրով առկա ուսուցմամբ ավարտական դիպլոմ ստացավ 218 ուսանող։ 25 մասնագիտություններով սովորող ուսանող շրջանավարտներից 20-ը Շիրակի մայր բուհը ավարտեց գերազանցության դիպլոմով։ Շիրակի պետական համալսարանի դահլիճում հանդիսավոր պայմաններում կարմիր դիպլոմները շրջանավարտներին հանձնեց ռեկտորի պարտականությունները կատարող Երվանդ Սերոփյանը։ Մյուս համալսարանականները դիպլոմներ ու շնորհավորանքներ ստացան ֆակուլտետների դեկաններից ու ամբիոնների վարիչներից։ Շնորհավորելով շրջանավարտներին, անձնական ու մասնագիտական հաջողություններ մաղթելով նրանց, դասախոսները հորդորեցին չմոռանալ Շիրակի մայր բուհն ու չսահմանափակվել բարձրագույն կրթության առաջին աստիճանով, շարունակել ուսումը, այս փուլը դարձնելով հետագա հաջողությունների մեկնարկը։ Պրոֆեսորատասախոսական կազմն էլ իր հերթին խոստացավ մշտապես լինել շրջանավարտների կողքին, աջակցել նրանց ցանկացած հարցում։ Երեխեք ջան, բոլորի շնորհավորում եմ սրդանց այս առաջի դիպլոմը ձեր կյանքին որ դուք ստանում եք։ Սա շատ կարևոր է ձեր հետագա ուղու համար։ Ուզենա այդ դիպլոմը վստահ եմ ավելի շուտ, որ այդ դիպլոմները նաև գիտելիքներով հաստատված են։ Ուզենայի կայուն հաստատուն տեղ կմնեիք կյանքում, թե ընտանեկան առումով, թե հասարակության մեջ, թե աշխատանքի առումով։ Պարզապես մի խորհուրդ, երբևէ մի ակնկալի կյանքից ինչ-որ բան, առանց նրան ինչ-որ բան տալու պարագայում։ Անպայման դուք պիտի տաք մարդկանց, երկրին, քաղաքին, հայրենիքին, ընտանիքին ինչ որ բան և հաստատ գիտեցեք բազմապատիկը կվերադարձվի ձեզ, կհաղթի։ Գիտելիք այն մնայուն միակ արժեքն է, որը ձեզանից ոչ ոք չի կարող խլել և որը ձեզ կօգնի ձեր կյանքի ճանապարհին հաստատվելու և գտնելու ձեր ուրույն ուղին։ Ցանկանում եմ հետագա հաջողություններ, մեծ բարձունքներ և բազմաթիվ այլ դիպլոմներ ձեր կյանքում։ Ես միայն մի բան կցանկանամ, այն ինչ որ փորձել ենք 4 տարիների ընթացքում ձեզ տալ, բացադրել, անձնական օրինակով ցույց տալ, ուզենամ որ կյանքի կոչեք, կայանաք որպես առաջին հերթին մարդ, կայանաք որպես սպա, կայանաք որպես վաղվա ուսուցիչ։ Պետությանը, մեր ազգին պիտանի լինեք, ամենակարևորը։ Առաջինը ձեր համար պետք է լինի ընտանիքը, հայրենիքը ու ազգը։ Այդ հոգեբանությունն ենք մենք աշխատել ձեր մեջ սերմանել։ Աղջիկներին էլ յուրահատուկ նորից շնորհակալություն։ Իրոք մեր աղջիկները երկուց վաղը միսօր դուք դառնալու եք մեր պաշտպանները։ Ոչ թե մենք ենք ձեզի պաշտպանել, դուք եք մեզի պաշտպանելու։ Մեր թիկունքը դուք եք պահելու։ Մեզ սպասված շատ սիրված ուսանողներ, մենք շատ ուրախանանք ձեր հետագա հաջողություններով։ Հիմա արդեն անցել են 4 տարին և դուք կարող եք տնօրինել ձեր ապագան ինքներդ։ Ամենայն դեպս ինչ էլ ընտրեք, ուր էլ գնաք, ես ցանկանում եմ ձեզ շատ մեծ հաջողություն։ Հուսով եմ, որ այդ հիմնական մարդկային և ինչու՞ չէ նաև մեր ազգային ու մանկավարժական արժեքները դուք ձեր հետ կտանեք և դրանք ձեզ կօգնեն լինել երջանիկ թե ընտանիքում, թե ձեր բերված մասնագիտական կուրսներության մեջ։ Հավատացեք, մենք ոչ մեկին, ոչ մի անգամ, ոչ մի տարիների ընթացքում չենք մոռանա։ Ուզում ենք, որ դուք էլ մեզ հիշեք։ Ես ուզում եմ, որ համալսարանը ձեզ համար լինի լավ հիշողությունների տեղ, այն մշակույտային կենտրոնը, որտեղ որ միշտ ուզենաք, ցանկանաք, գաք, կիսվեք ձեր պրոբլեմների հետ, ձեր հուզող հարցերի հետ և հաստատ իմացեք, մենք ձեզ միշտ սիրով և կարոտով սպասում ենք։